Այսօրվա կարևոր իրադարձությունները ձեզ է ներկայացնում Էպիկենտրոնի աշխատակազմը, ես Տաթևիկ Ավետիսյանն եմ բարեկեցի։ Ամուսարի հետ կապված այսօրվա երկու ամենասուր հայտարարությունների հեղինակներից մեկին աշխատանքից ազատել ենք խայտառակ ոչ կոմպետենտության պատճառով։ Մյուսին, իհեճուկս աղիողորմ, խնդրանքների աշխատանքի չեմ ընդունել։ Facebook-ում գրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սա հայկական իրականության ողբերգություններից է, երբ հաճախ դիրքորոշումների շարժառիթները ոչ թե սկզբունքներն են, հայացքները, համոզմունքները, այլ նեղ անձնական հաշվարկները եւ զգացողությունները։ Նշել է Փաշինյանը եւ որպես հետգրություն ավելացրել. Մի հին բարի կուլտուրա կա Հայաստանում, որ բռնկվում, խոսում, ահազանգում, մտահոգվում ես միայն մի պատճառով, որ իշխանությունը մի բան տա, բերանդ փակի։ Բայց սա աշխատում էր հին իշխանության հետ, նոր իշխանության հետ բացառվում է, որ աշխատի։ Ու բարեբախտաբար նման կուլտուրայի գրողները Հայաստանի հանրային դաշտում գնալով քչանում են, շատ քչերն են մնացել, գրել է Հայաստանի վարչապետը։ Ոստիկանությունը հաղորդագրություն է տարածել օգոստոսի 19-ին Երևանի Բաղրամյան պողոտայում ամուսարի հետ կապված բողոքի ակցիայի ժամանակ ոստիկանների գործողությունների վերաբերյալ։ Հավաստիացնում ենք, որ նմանատիպ յուրաքանչյուր միջոցառումից հետո ոստիկանության պետի հանձնարարությամբ մանրակրկիտ ուսումնասիրվում է ամեն մի ոստիկանի գործողությունը, արվում են հետևություններ, հարկ եղած դեպքում նշանակվում է ծառայողական քննություն։ Այդպես կլինի նաև այս անգամ։ Այո, ոստիկանությունը կիրառել է համաչափ ֆիզիկական ուժ եւ համացանցում տարածված տեսագրությունների ուսումնասիրությամբ ակնառու չեն համաչափության խախտումներ։ Իսկ եթե ակտիվիստներից մեկն էլ պատահաբար վնասվել է, խնդրում ենք միտում ու դիտավորություն չփնտրել։ Յուրաքանչյուր մարդու վնասվածքը ցավալի է նաև ոստիկանների համար, նշված է ոստիկանության պաշտոնական կայքում հրապարակված հայտարարությունում։ Ինչ ազդեցություն կարող է ունենալ ամուսարի շահագործումը տեղի բնակիչների առողջության վրա։ Շտաբ բուժօգնությունում կատարած շրջայցի ընթացքում այս հարցին անդրադարձել առողջապահության նախարարը։ Արսեն Թորեսյանի խոսքով այս պահին իրենք ապացույցներ չունեն, որ հանքի շահագործումը շրջակա միջավայրի եւ բնակչության առողջության վրա կարող է որևէ ազդեցություն թողնել։ Ամուսարի շահագործման հարցում ինչպիսին է առողջապահության նախարարության դիրքորոշումը։ Նախարարությունը մասնակցել է փորձաքննության ու քնչական պրոցեսին, ուսումնասիրել եզրակացությունը։ Ունենք մեր համառոտ տեղական կարծիքը մի քանի մասով, ջերմիկի թերմալ ջրերի մասով, որ կապ չկա, Սևանալճի մասով, որ վտանգ չկա, եւ օդի աղտոտվածության մասով, որը որ մաքսիմում հնարավոր է լինի բուրըն շինարարական պրոցեսի ժամանակ, բայց որը այնքան հեռու է լինելու բնակավայրերից, որ չի ազդելու բնակչության վրա։ Ապացույցներ, որ հանքի շահագործումը բացասական ազդեցություն կունենա, նախարարությունում չունեն։ Մենք ունենք այնպիսի ապացույցներ, որ շրջակա միջավայրի բնակչության վրա թողնելու են որևէ առողջական ազդեցություն։ Եթե դրանման ապացույցներ կլինեն, ապա մենք համապատասխան քայլեր կձեռնարկենք այդ ամեն ինչը կամ վերացնելու կամ մեղմելու ուղղությամբ։ Նախարարը ամուսարի մասին խոսեց շտաբ բուժօգնությունում կատարած շրջայցի ընթացքում։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Այստեղ ամեն օր մոտ 700 կանչ է ստացվում, դրանց մի մասը, ինչպես պարզվում է, շտապ չեն։ Հիվանդանոցը տեղափոխվող հիվանդների թիվը 200-ն է, այսինքն դա գալիս է մոտ մի փոքր տոկոսը բարձրացվել է այսօրվա դրությամբ, մոտ 30%, հա, այսպես։ Այսինքն բոլոր մնացած կանչերը հիմնականում դա այն կանչերն են, երբ մեր բնակիչները եւ քաղաքացիները կարող են դիմել իրենց ընտանեկան բժշկին, կարող են ժամանակին իրենց հաբերը ընդունել։ Առաջնային սպասարկվում է այն հիվանդը, ում կյանքին ռեալ վտանգ է սպառնում։ 103 համարին զավեշ տալի զանգեր նույնպես ստացվում են։ Զանգում ասում են, գազը փչացել է, ի՞նչ անենք, ուր զանգենք։ Շտապ օգնության խնդիրը չհիմնավորված կանչերն են, ասում է նախարարը։ Կանչերի եւ պոլիկլինիկաների մասով ընդհանրապես պետք է համագործակցությունը ուժեղացվի, որ այն կանչերը, որոնք որ կարիք չունեն իրոք շտապ հասնելու տուն, տեղափոխվեն պոլիկլինիկական օղակ սովորական այցելությամբ պոլիկլինիկա։ Ցանկություն կա ունենալ կանչերի գրանցման հանրապետական 1 կայան։ Հիմա մենք խնդիր ունենք տարբեր բջջային օպերատորներից եւ քաղաքային համալներից զանգելու դեպքում ճիշտ տեղ ընկնելու։ Այսինքն օրինակ հնարավոր է, որ հիմա մեկը Եղեգնաձորից բջջային հեռախոսով զանգի 103 ու եւ ընկնի ստեղ, կամ ընկնի, ասենք, Վայքի բժշկական կենտրոնի շտապօգնության կան։ Երևանում եւ մարզերում նաեւ ավելանալու է շտապօգնության բրիգադների թիվը։ Իզաբելա Հովանիսյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։
Ամուսարի հանքի շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ զանգվածային լրատվության միջոցներում առկա արարևույթ հանցագործության հատկանիշներ պարունակող հրապարակումները դատախազությունն ուղարկել է ազգային անվտանգության ծառայություն, դրանցում առկա հանգամանքները ստուգելու նպատակով։ Նյուզ.կետ.մ-ին հայտնել է դատախազության հանրային կապերի բաժնի պետ Արևիկ Խաչատրյանը։ Հրապարակումները վերաբերում են բնապահպանական տեղեկության նախկին ղեկավար Արթուր Գրիգորյանի և քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանի Facebook-յան գրառումներին, որոնցով նրանք հայտնում են Ամուսարի հարցում կոռուպցիոն գործարք տեղի ունենալու մասին։ Քնչական կոմիտեն հայտնում է, որ Վայոց Ձորի Գնդեվաս համայնքի նախկին ղեկավարը, տեղյակ լինելով, որ Լիդիան Արմենիա ընկերությունը հողատարածքներ է գնում, չարաշահելով պաշտոնեական լիազորությունները, համայնքի արոտավայր հողատարածքներից 9.91 հեկտար հողատարածքը 2014 թվականի մայիսի 29-ին 410.130 դրամով աճուրդային կարգով վաճառել է իր որդուն, որն իր հերթին նշված հողատարածքը 2015 թվականի մայիսի 26-ին անհամեմատ թանկ 7.300.838 դրամով վաճառել է Լիդիան Արմենիա ընկերությանը, էական վնաս պատճառելով համայնքին։ Գնդեվաս համայնքի նախկին ղեկավարին մեղադրանք է առաջադրվել, նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Նախաքննության ընթացքում համայնքին պատճառված վնասից ընդհանուր առմամբ վերականգնվել է 70 միլիոն դրամ։ Ընդհանուր իրավասության դատարանը հերթական անգամ մերժել է երկրապահ կամավորական միության նախկին նախագահ գեներալ Մանվել Գրիգորյանի խափանման միջոցը փոխելու վերաբերյալ պաշտպանների միջնորդությունը։ Գրիգորյանը նորից ներկա չէր դատական նիստին առողջական վիճակի պատճառով։ Առաջին անգամ դատարան էր եկել Գրիգորյանի Ֆրանսիա-Հայ բժիշկ Նորբերտ Ավետյանը գեներալի գործով ստեղծված միջգերատեսչական հանձնաժողովում ներգրավվելու համար։ Մանվել Գրիգորյանի ու նրա կնոջ Նազիկ Ամիրյանի գործով հերթական դատական նիստին առաջին անգամ ներկա է գեներալին տարիներ շարունակ բուժած բժիշկը։ Միջազգային ճանաչում ունեցող Ֆրանսիայի բժիշկ Նորբերտ Ավետյանը Ֆրանսիայից Հայաստան է եկել Գրիգորյանի գործով ստեղծված միջգերատեսչական հանձնաժողովում որպես փորձագետ ներգրավվելու համար։ Ֆրանսիայի հայտնի ուռուցքաբանը Մանվել Գրիգորյանի պաշտպանների առաջադրած փորձագետն է, որը երկար տարիներ բուժել է նաև Գրիգորյանի դստերը։ Մեղադրող դատախազ Հայկ Պետրոսյանը Ֆրանսիայի բժշկին հարցնում է. արդյոք բժշկական օգնությունը Մանվել Գրիգորյանին վճարովի հիմունքներով է կատարվել և ինչ հարաբերություններ ունի բժիշկը Գրիգորյանի հետ, արդյոք այդ հարաբերությունները կարելի է մտերիմ համարել։ Հենց այս պատասխանն էլ հիմք տվեց մեղադրող դատախազին Նորբերտ Ավետյանին միջգերատեսչական հանձնաժողովում որպես փորձագետ ներգրավելու դեմ բացարք հայտնելու համար։ Դատախազի գնահատմամբ Նորբերտ Ավետյանը Մանվել Գրիգորյանի ընտանիքին մտերիմ է, ունի շահագրգռվածություն, ուստի չի կարող օբյեկտիվ եզրակացություն տալ։ Պատշաճ կարգով չի կարող այս պարագայում դեռևս անհասանալ որպես փորձագետ, բայց եթե դատարանը գտնի, որ կարող է մասնակցել ինչ-որ հրադադարական ռազմական սահմանում կարծիք հայտնել, ապա ես դրան չեմ առարկում, այլ դատարան։ Մանվել Գրիգորյանի պաշտպանները առարկեցին դատախազի միջնորդությանը հակադարձելով, ինչու դատախազը մինչև այս բացարք չի հայտնել Գրիգորյանի տեղացի բժիշկներին, ովքեր ևս տարիներ շարունակ բուժել են գեներալին ու ներգրավվել փորձագիտական հանձնաժողովում։ Դատավոր մնացական Մարտիրոսյանը մերժեց դատախազի միջնորդությունը, բավարարեց պաշտպանների միջնորդությունը, Նորբերտ Ավետյանը միջգերատեսչական հանձնաժողովի անդամ է։ Մանվել Գրիգորյանի առողջական վիճակը գնալով վատանում է, ինչպես ամեն նիստի այսօր էլ հայտարարում է պաշտպան Լևոն Բաղդասարյանը։ Գրիգորյանի առողջական վիճակը հաշվի առնելով ամեն անգամ Բաղդասարյանը միջնորդում է խափանման միջոցը գրավով փոխարինել։ Դատարանն այսօր էլ մերժեց միջնորդությունը։ Մանվել Գրիգորյանը կմնա կալանքի տակ, մինչև կլինի փորձագիտական հանձնաժողովի վերջնական կարծիքը։ Հաջորդ դատական նիստը սեպտեմբերի 3-ին է։ Հայկ Նավասարդյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Անդրադառնանք օրվա մյուս թեմաներին։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր Սերյան Սարոյանն այսօր անսպասելի մամուլի ասուլիս է հրավիրել։ Գեներալը հերքել է, որ իրավապահներն իր տանը որևէ գործողություն են իրականացրել։ Բացի այդ, Սարոյանը խոսել է վերջին 1 տարվա ընթացքում տեղի ունեցած աղմուկահարույց ձերբակալությունների, մասնավորապես Մանվել Գրիգորյանի և մարտի 1-ի վերաբերյալ հարուցված քրեական գործերի մասին։ Այդ մարդիկ մեր տուն չեն եկել, հոզորով չի, Սեյրան Սարոյանը հերքեց տեղեկությունը, թե ոստիկանները խուզարկություն են իրականացրել իր տանը, իսկ ինքը հետնամուտքից փախել է։ Մտում ես կարամ, քայլեմ, նա դեռ փախնեմ, լա դեզ սկսեք։
Սարոյանը փոշմանել է նախկինում Մանվել Գրիգորյանի հասցեին հնչեցրած հայտարարությունների համար։ Բոլորս այդ նամակները տեսանք, սաղս էմոցիաների մեջ ենք, չէ, շոգի մեջ ենք դաժե։ Բայց հիմա տերում եմ մարդիկ էլ կան, որ դաժե բաց է, խոսում եմ, որ էդի կհասկանանք, լետի որդից է այդ մեպը։ Նախկին իշխանության ներկայացուցիչը չշտապեց բացասական գնահատականներ տալ այսօրվա իշխանությանը։ Նորմալ է, ինչ եղել, լե ինչ է, մի տարի է։ Սարոյանը ընդունում է, որ Մանվել Գրիգորյանը էջմիածնում վախի մթնոլորտ էր ստեղծել, միևնույն ժամանակ նկատում է, այժմ հոգևոր մայրաքաղաքում ամենաթողություն է տիրում։ Դրա համար ով որտեղ ուզում ելում ավտոներ քաշում կանեսնում, հա։ Բավական լավ է։ Լավ է։ Բայց դա պետքա ոստիկանություն անի։ Լավ է, դե թողանեն։ Թողանեն։ Միակ Մանվել ամ գայ պետեր աշխատում ման գեներալ։ Որտենա Շնարուշինյանում կամփանում բռներ ավտոյի զալադիկները չասներ։ Բայց ինքը ինչ իրավունք ունի։ Գեներալի իրավունք։ Մանվել ինքն իրար վերապահել է, որ դու խախտում չանես։ Ասուլիսի ընթացքում նախկին պատգամավորը անդրադարձավ նաև մի շարք այլ հարցերի, մասնավորապես խոսելով Ստամբուլյան կոնվենցիայի մասին, Սարոյանը սուր քննադատության արժանացրեց փաստաթուղթը։ Ես Ստամ պապան եմ, իմ կնիկ Լիանել մամանա։ Ճիշտ է։ Իմ տղեկն էլ պապայի ունեն, մամայի ունեն։ Հիմա սրանք ուզում են մնդրան էս ամեն ինչը։ Այսինք պատկերացնում ես երկու տղամարդ, դեդան ասա պապան եկա, պապա 1, պապա 2։ Պապան պտիտա երեխա բերցի պահի, մաման երկու մաման էր, կամ էթի ինչ այմը, պայտարակ չենք լավ ամութա։ Ես դաժե Նիկոլ Փաշինյանին եմ, ես իրան ճանաչելով հաստատ համոզված եմ չի թողելու դյանցի։ Գեներալը խոսեց նաև մարտի 1-ի իրադարձությունների շուրջ ծավալվող զարգացումների մասին։ Վստահեցրեց, այդ օրերին մեկ շաբաթ տանից դուրս չի եկել, իսկ BBC-ի հայտնի հոդվածի վերաբերյալ կապված Օգանովսկու կողմից ժողովրդի վրա կրակելու հրաման տալու հետ պատասխանեց կարճ. Չեմ կարավաթում դες բան։ Վաչիկ Գրիգորյան, Աշոտ Խաչատրյան, Էպիկենտրոն։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի եւ մյուս նախկին բարձրաստիճան պաշտոնյաների գործը մակագրվել է Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Աննա Դանիբեկյանին։ Լրատվամիջոցներին հայտնել է բարձրագույն դատական խորհրդի լրատվական ծառայությունը։ Առաջին աճանում Քոչյանի գործը քննած դատավոր Դավիթ Գրիգորյանը, որը մեղադրվում է պաշտոնեական կեղծիք կատարելու մեջ, չի կարող շարունակել քննությունը, քանի որ քրեական գործի հարուցումից հետո նրա լիազորությունները դադարեցվել են։ Դանիբեկյանն ամիսներ առաջ բավարարել էր Քոչյանի պաշտպան Հովանես Խուդոյանի բողոքը նախաքննական մարմնի կողմից Քոչարյանի գույքի վրա դրված կալանքը ճանաչելով որպես նրա իրավունքների խախտում։ Միևնույն ժամանակ դատավոր Դանիբեկյանը մերժել էր պաշտպանի բողոքը քրեական գործից հեռացնել հատուկ քնչական ծառայությունում մարտի 1-ի գործի քնչական խմբի ղեկավար Հրաչյան Մուշեղյանին։ Այս դատավորը քննում է նաև Հայաստանի 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբորորդու Հայկ Սարգսյանի քրեական գործը։ Այժմ մի քանի լուր պաշտոնական լրահոսից։ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Արժույթի միջազգային հիմնադրամի միջին արևելքի եւ կենտրոնական Ասիայի դեպարտամենտի տնորեն Ջիհադ Ազուրին։ Հանդիպմանը ներկա է եղել նաեւ Հայաստանում Արժույթի միջազգային հիմնադրամի մշտական ներկայացուցիչ Յուլիա Ուստյուգովան։ Փաշինյանը նշել է, որ կառավարության նպատակը արտահանմանը միտված եւ տեխնոլոգիաների վրա հիմնված տնտեսության ձևավորումն է։ Հյուրի խնդրանքով վարչապետն անդրադարձել է տնտեսության կառուցվածքի փոփոխությունների, կոռուպցիայի դեմ պայքարի, դատաիրավական ոլորտի, պետական կառավարման համակարգի բարեփոխումների, ներդրումային միջավայրի բարելավման, ենթակառուցվածքների զարգացման եւ այլ ուղղություններով իրականացվող քայլերին։ Ջիհադ Ազուրը նշել է, որ Արժույթի միջազգային հիմնադրամը սատարում է Հայաստանի կառավարության երկրի տնտեսությունը բարեփոխելու ջանքերին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Գեղարքունիքի մարզի Կալավան համայնքի բնակիչ Ռոբերտ Ղուկասյանին նշանակել է իր խորհրդական։ Facebook-ի իրաճում Փաշինյանը համատեղ լուսանկար է հրապարակել եւ գրել։ Ինչպես եւ պայմանավորվել էինք, Կալավանի Ռոբերտ Ղուկասյանը նշանակվում է վարչապետի խորհրդական։ Արդյունավետ աշխատանք եմ մաղթում, գրել է Փաշինյանը։ Վարչապետը ներկայացրել է կառավարության որոշման արդյունքում հունիսի 1-ից հայոց բանակի զինծառայողների ամսական աշխատավարձերի բարձրացման կոնկրետ ցուցանիշները։ Գնդի հրամանատարի աշխատավարձն ավելանում է 23,000 դրամով 7%, նրա տեղակալինը 20,000 դրամով կրկին 7%։ Գումարտակի հրամանատարի վարձատրությունն ավելանում է 85,000 դրամով կամ 12%-ով։ Վաշտի հրամանատարինը 96,000 դրամով կամ 18%-ով։ Դասակի հրամանատարինը 72,000 կամ 18%-ով
տոկոսով, ավակ ենթասպայինը 38,000-ով կամ 18%-ով, իսկ շարքային պայմանագրայինինը 30,000 դրամով կամ 18%-ով։ Նիկոլ Փաշինյանը նաև հավելել է, որ 4 զորամասում աշխատավարձերի բարձրացումը առայժմ տեղի չի ունեցել այդ զորամասերի կարգավիճակի բերումով։ Շատ արագ այս հարցը նույնպես կլուծվի եւ այդ զորամասերի զինծառայողների համար աշխատավարձի բարձրացումը ուժի մեջ կմտնի հետին թվով հունիսի 1-ից, այսինքն նրանք գումար չեն կորցնի, նշել է վարչապետը։ Ազգային ժողովի նախագահի տեղակալ Վահե Ենֆիաջյանը հանդիպել է Հայաստանում Եգիպտոսի արտակարգ և լիազոր դեսպան Բահա Էլ-Դին Բահգատ Տիսուկիի հետ։ Հանդիպմանը ներկա է եղել նաև ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության պատգամավոր Ջանիպեկ Հայրապետյանը։ Կարևորելով գործակցությունը Եգիպտոսի հետ, Վահե Ենֆիաջյանը ընդգծել է, որ ըստ առկա տվյալների այդ երկիր Հայաստանի քաղաքացիների տարբեր նպատակով պարբերաբար այցերը առաջատարների հնգյակում են։ Հայ խորհրդարանականներն անդրադարձել են վերջերս Եգիպտոս մեկնած հայ զբոսաշրջիկների հետ տեղի ունեցած միջադեպին, կարևորել են նմանատիպ իրավիճակներին կողմերի միջև արագ արձագանքման և լուծումներ գտնելը։ Քննարկվել են վիզաների տրամադրման ավելի արդյունավետ և դյուրին ընթացակարգերի ձևավորմանը վերաբերող հարցեր։ Արցախի իշխանության հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն օգոստոսի 21-ին ԵԱՀ կառաքելությունը հրադադարի ռեժիմի պլանային դիտարկում է անցկացնելու Արցախի եւ Ադրբեջանի զինված ուժերի շփման գծում Օմարի լեռնանցքում։ Արցախի պաշտպանության բանակի դիրքերից դիտարկումն իրականացնելու են ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպշիկը, նրա օգնականները Գենադիե Պետրիկան եւ Սայմոն Թիլերը։ Շփման գծի հակառակ կողմից դիտարկումն իրականացնելու են ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչի դաշտային օգնական Միխայել Ալուարյան եւ գրասենյակի աշխատակից Մարտուն Շիստերը։ Արցախի իշխանությունը պատրաստակամություն է հայտնել աջակցել դիտարկման անցկացմանը և ապահովել ԵԱՀԿ առաքելության անդամների անվտանգությունը։ Նոր ուսումնական տարվա սկզբին հայոց պատմության նոր դասագրքերը դեռ պատրաստ չեն լինի։ Պաճառը պատմաբանների եւ կրթության, գիտության մշակույթի եւ սպորտի նախարարության վերջնական որոշում չունենալն է։ Արդյոք 2018 թվականի ապրիլի իրադարձությունները Թավշյա հեղափոխությունը պետք է ընդգրկվի նոր դասագրքում թե ոչ։ Բացի այդ խնդիրներ կան նաեւ 2008 թվականի մարտի 1-ի իրադարձությունների վերաշարադրելու հետ կապված։ Կրթության, գիտության մշակույթի եւ սպորտի փոխնախարարը տեղեկացրել է, որ տեխնիկական վրիպակները շտկելու և բովանդակությունը խմբագրելու համար ստեղծվել է պատմաբաններից բաղկացած 6 հոգանոց խումբ։ Փոխնախարարը նշել է, որ մասնագիտական հանձնաժողովի 6-ից 9 դասարանների պատմության դասագրքերում 522 վրիպակ է գտել, որոնց մեծ մասը տեխնիկական է։ Պատմաբանների խոսքով պետք է վերաշարադրվի նաև 1991-ից 2016 թվականների պատմությունը։ Խնդիրը առաջացավ այն պահից, երբ առաջարկ ներկայացվեց մեզ, առանձին առաջարկ էր ներկայացվել, ներգրավել նաև 2013-ից 2018 թվականների իրադարձությունները, և մենք ապրիլ ամսին հանդիպել ենք հանձնաժողովի անդամների հետ, որովհետև մեր ձեռքի տակ կա այդ փաստաթուղթը, մենք հանդիպել ենք իրենց հետ և ինքներս ենք հարցրել, արդյոք համաշխարային փորձը ինչպես է դասագրքերում ներգրավում, պատմության դասագրքերում ներգրավում վերջին իրադարձությունները, որ նորագույն շրջանի, որ ժամանակահատվածից սկսած են ներգրավում և արդյոք նպատակահարմար է այս պահին քաղաքական իրողությունները որպես մեկնաբանություն և որպես արդեն որակավորում իրողություն ներկայացնել դասագրքում, մենք այդ հերթի պատասխանը պատմաբաններից չենք ստացել։ Գիտեք ինչն է հետաքրական, եւ մարտի 1-ի դեպքերի հետ կապված, եւ ընդհանրապես հասարակական քաղաքական կյանքին վերաբերող շատ ու շատ խնդիրներ, որ եւ քնչական մարմինները, եւ քաղաքական շրջանակները չեն կարողացել գնահատական տալ։ Այդ ամբողջ բերը դնում են պատմաբանների վրա, որ պատմաբաններ դուք որոշեք, թե մարտի 1-ին իրականում ինչ է տեղի ունեցել։ Մենք կարող ենք այդ հատվածը կարդալ, և եթե մեկը կառաջարկի շատ ավելի լավ տարբերակ մարտի 1-ի դեպքերի կապակցությամբ, մենք սիրով կփորձենք ներառել այդ գրքի մեջ։ Առաջարկ է եղել, որ նաև 2018 թվականի մինչև դեկտեմբեր մենք համաձայնել ենք, առանց ես որպես հեղինակ, բացարձակապես առանց որևէ վախ ունենալու, որ կարող եմ քարկոցվել, պոզիտիվ շարադրանքով այն ինչ տեղի է ունեցել, մենք անգամ մեկ փոքրիկ պարագրաֆի սահմաններում ներկայացրել ենք անգամ 2018 թվականի ապրիլյան իրադարձությունները և ավարտել ենք 2018 թվականի դեկտեմբերի 9-ի արտահերթ խորհրդանական ընտրություններով։ Չնայած այս ընթացքում էլ կներեք և օգտվելով նաև տիկին փոխնախարարի ներկայությունից, մեր որոշ գործընկերներ փորձում են մեզ մեղադրել, իբր թե մենք Թավշյա հեղափոխությունը ծախում ենք նախարարության վրա, որպեսզի մեր դասագիրքը հրապարակվի։ Ես
խնդրում եմ մեր բոլոր գործընկերներին հեռու մնալ նման քաղաքական գնահատականներից։ Մենք երբևիցե 2014 թվականներ, երբ այս դասագիրը հրապարակում էինք ակադեմիկոս Մելքոնյանի խմբագրությամբ, խմբագիրներն էին Արամ Նազարյան, Արամ Սիմոնյան, մենք երբեք ու երբեք որևէ իշխանության, անգամ այդ շրջանում գործող իշխանության կիմքով դասագիր չեն գրել։ Պոբեդա ավիաընկերության ինքնաթիռը օգոստոսի 19-ին ժամը 21:04-ի սահմաններում Գյումրու-Շիրակ օդանավակայանում վայրէջք կատարելիս ետնամասով հպվել է վազքուղուն, ինչ հետևանքով պոչամասը վնասվել է, հայտնել է քաղաքացիական ավիացիայի կոմիտեն։ Օդանավում եղել է 173 ուղևոր, միջադեպի հետևանքով տուժածներ չկան։ Դեպքի հանգամանքները պարզելու նպատակով ստեղծվելու է հանձնաժողով, իսկ Պոբեդան, որը մտնում է Աերոֆլոտի խմբի մեջ, հերքել է Գյումրիում կոշտ վայրէջքի մասին տեղեկությունը։ Ըստ Ռիանովես Պոբեդա ընկերության ներկայացուցիչն ասել է, որ Գյումրիում զննության ժամանակ հայտնաբերվել է պոչային հատվածի վնասվածք, ինչը տեղի ունեցել երկրորդ շրջան անցնելու ժամանակ, սակայն կոշտ վայրեջքի մասին տեղեկությունը չի համապատասխանում իրականությանը։ Նա նաև նշել է, որ պահեստային օդանավը արդեն մեկնել է Գյումրի հետդարձի թռիչքի ուղևորների հետևից։ Այսքանը այսօրվա համար։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով ամենայն բարիք ցտեսություն։